ավանդույթ է դարձել, որ ընդդիմադիր պատգամավորների առաջարկությունները կամ խմբակցությունների առաջարկությունները կառավարությունը մերժում է ֆինանսավորել։ Ո՞րն է պատճառը։ Չգիտեմ, ով է ձևակերպել, որ ավանդույթ է դարձել, բայց իհարկե այն առաջարկությունները, որոնք չեն տեղավորվում այս չափանիշների մեջ, որոնք ենթակայն ընդունելու, անկախ նրանից, թե ընդդիմադիրը պատգամավոր, թե դիմադիրը, չի ընդունում։ Եվ դուք կարծում եմ համոզվում եք նաև, չէ՞, որ այնպես չի, որ հանրապետական կուսակցության բոլոր առաջարկությունները ընդունվում, անդիմադիրներին ոչ մեկը չի ընդունվում, այդպես չի։ Չէ, գերակշիռ մասը գրեթե 90, եթե ոչ ավելի տոկոսով հանրապետականների։ Եթե վերլուծվի, թե գերակշիռ ո՞ր մասն ընդունվում և ինչու է հենց այդ գերակշիռ մասը, նում դա կլինի ձեր հարցի պատասխանը, այսինքն եթե կոնկրետ հիմնական առաջարկությունները վերաբերում են շինարարությանը և օրինակ պատգամավորներ, այն պատգամավորները, որոնք տալիս են շարունակական շինարարությունները ավարտելու, որպեսզի այդ ֆինանսական ծախսերը արդյունավետություն ունենան, դրանք ընդունում են, չեն ընդունում են առաջարկությունները, որոնք, այսինքն 20-30 միլիոն դնելուց հետո պահանջվելու է հսկայական գումարներ և պետությունը այդ հնարավորությունները չի ունենալու, չի դնելու, այդտեղ է հարցի պատասխանը։ Առաջարկությունները հիմնականում վերաբերում են դպրոցների, մանկապարտեզների, շինարարությանը վերանորոգման, այո, ճանապարհներին, ջրագծերին և այլն, ու գրեթե թե իշխանական, թե անդիմադիր պատգամավորների առաջարկները նման բնույթ ունեն։ Անդիմադիր պատգամավորի առաջարկած դպրոցի վերանորոգում ինչով կարող է տարբերվել իշխանական պատգամավորի, որ տարբերություն ունի։ Կարող է տարբերվել հետևյալ բանով։ Կարող է տարբերվել, որ այդ դպրոցը նոր է սկսվելու վերանորոգելու, իսկ իշխանականին շարունակականը, այսինքն դրանով իշխանականին կունենա բան, առավելություն։ Եթե բոլոր հավասար պայմաններում լինի, ունենց հոգեբանորեն էլ կարող է բանել, որովհետև մեկ այդ մարդը դեմ է քվեարկելու, ինքը համդեմ է, այսինքն եթե ունենա նույն հավասար պայմանները, չէ, ես ձեզ ունես շախմատային լեզով ասեցի, այսինքն երկու դպրոցը, երկուսն էլ նույն պայմանները կան, երկուսն էլ կարելի է սարքել, որևէ մեկ առավելություն չունի մյուսից։ Հիմա օրինակ եթե դուք լինեք, շատ անկեղծ հարց եք տալիս, օրինակ որը կդրեք, այն մարդը, որը հավատում է այդ բյուջեին, թե այն մարդը, որը չի հավատում, երբ որ լրի պայմանները հավասար են։ Ասում եմ, եթե բոլորը հավասար են, դուք արդեն ուրիշ բան եք ասում, թեմայով։ Այսինքն դուք քաղաքական որոշում եք այսում, ֆինանսավորում։ Այո, եթե բոլոր պայմանները հավասար են, այսինքն շատ ավելի տրամաբանական է, որ այսինքն անդիմադիրի որոշումը, եթե բոլոր պայմանները, խնդրում եմ, այդ անգամանքը։ Բայց դրանք հազվադեպ ալինում, չէ՞, որ բոլոր պայմանները։ Դե ուրեմն այդ իմ ասած դեպքը հազվադեպ դեպք էր, ես ուզեցա այդ դեպքն էլ որպեսզի մենք քննարկենք իրար հետ։ Քաղաքականն է հիմնականում ֆինանսավորման հ են հանգամանքը, որ դպրոցը եթե սկսել են, պետք է ավարտվի։ 37 դպրոցից 31 դպրոցը պետք է ավարտվի։ Դա քաղաքական տեղ բան չկա, այսինքն քաղաքական որոշում չեն կայացել, որ այդ դպրոցները պետք է ավարտեն։ Կա նախագիծ, նախահաշիվ և այդ գումարով ավարտում է, դա ի՞նչ քաղաքական։ Այդ դեպքում, երբ որ առաջարկությունների այդ փաթեթը բերում եք, որը բավարարված է, մենք որ նայում ենք, տեսնում ենք, որ լրիվ քաղաքական փաստաթուղթ է ամբողջությամբ, նորից կրկնեմ, առաջարկությունների ամփոփատերտիկ, այո, ամբողջությամբ քաղաքական։ Այո, որովհետև հիմնականում էլի հանրապետականների առաջարկություններն են բացվում։ Դրան պետք է պատմական էքսկուրս կատարել, ես ձեզ կարամ հիշացնեմ նենց 2003 թե 4 թվականներին մի հատ կուսակցություն կար, որ առաջարկություններ արեց, 17 առաջարկություն, այն ժամանակ ոնց որ թե բաներ, որ իրանց առաջարկություններ ընդունել, իրանք էլ այդ արգումենտացիաները այն ժամանակ ընդունել, մի միլիոն, 2 միլիոն, այս դպրոցին մի միլիոն, այն դպրոցին 2 միլիոն, հետո երբ որ տարին սկսվեց, պարզվեց, որ այդ փողերով որևէ տեղ, որևէ բան հնարավոր չի կատարել և որևէ բան չկատարվեց, այսինքն այդ բաները մենակ զուտ քաղաքականի վրա հնարավոր չի կազմել կապիտալ ծախսերի ծրագիր։ Իսկ եթե քաղաքական ալինում, դա ինչպես է որոշում, վարչապետի հետ միասին, նախարարի ձեր հետ միասին, թե նախագահի հետ միասին, ինչ որ համատեղ նստում, որոշում եք, որ պետք է առաջնահերթությունը տալ այն պատգամավորներին, ովքեր հավատում են ձեր բյուջեին։ Այդտենց դեպք դեռևս չի, դուք էլ են հազվադեպ դեպքերին անդրադարձակ, բայց այդ աշխատեք մոռանալ, որովհետև այդ ասացինք, որ բացառիկ դեպք է, երբ որ երկու բաց, սովորաբար միշտ հնարավոր է համեմատել տնտեսական դաշտի վրա, այսինքն ֆինանսական տեսակետից համեմատել և արդյունավետ լուծումը գտնել, իսկ այդ ասածը այնպես պայմանական օրինակ էր, այդ դեպք ես չեմ էլ հիշում, որ դուք էլ չեք կարա պատկերացնել, որ երկու օբյեկտ կարա հավասար վիճակում։ Նույնիսկ պետք ասեմ, ավանդույթ է դարձել, տարիներ շարունակ մենք հետևում ենք բյուջեի առաջարկությունների ընդունմանը և ստացվում է, որ իշխանության առաջարկներն են ֆինանսավորվում։
Այո, որովհետև իշխանության պատգամավորները հավանաբար տալիս են շրջանակներում իրենց առաջարկությունը, ինչ որ իրենց ասում են։ Մենք երբ որ գալիս ենք այստեղ բյուջեն քննարկելու, ասում ենք, չէ՞, օրինակ, որ կապիտալ ծախսերը ընդունելի կլինեն, ասում ենք այն կապիտալ ծախսերը, որոնք շատ մեծ գումարներ չեն պահանջում, որոնք սկսվել են, պետք է շարունակվի, պետք է ավարտվի։ Եթե պատգամավորը այդ բանը ընդունում է ինքը, իսկ դրան ավելի հակված են իշխանական պատգամավորները, չէ՞ լսելու կառավարության առաջարկությունը, եթե հակված է ու նման առաջարկություն է տալիս, դա ընդունում է։ Կարող եմ ես հրապարակել, որ ընդդիմադիր պատգամավորները այդքան էլ կոմպետենտ չեն առաջնահերթությունների հետ կապված։ Կոմպետենտության խնդիր չի, ես գնահատականներ չեմ տալիս։ Դուք բացեք ամփոփատերտիկը, տեսեք ընդդիմադիր պատգամավորները, որ առաջարկությունները չի ընդունվել, վերլուծել և պատասխանները կունենաք։